Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Մխիթար Պապոյանը բավարարեց դատախազ Գևորգ Բաղդասարյանի միջնորդությունը եւ ինքնաբացարք հայտնեց։ Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Մխիթար Պապոյանը որոշեցի դատախազ Գևորգ Բաղդասարյանի կողմից դատավոր Մխիթար Պապոյանին ներկայացված ինքնաբացարք հայտնելու մասին միջնորդությունը բավարարել եւ թիվ 0253 01 քրեական գործով հայտնել ինքնաբացարք։ Դատախազ Գևորգ Բաղդասարյանի կարծիքով Պապոյանը երկրորդ նախագահի գործը չէր կարող անաչառ քննել։ Պատճառը Facebook-յան մի օկտատերի ստատուսն էր այն մասին, որ ամիսներ առաջ Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակման որոշումը գրել են 3 դատավոր, նրանց թվում Մխիթար Պապոյանը։ Դատավորին զրպարտելու համար Պապոյանը հանցագործության մասին հաղորդում էր ներկայացրել։ Հետո ազգային անվտանգության ծառայությունում հարուցվել էր քրեական գործ։ Դատախազ Գևորգ Բաղդասարյանը մեկնաբանում է, ինքնաբացարքի համար հիմք է ԱԾ-ում ընթացող քննությունը։ Ունակվելու պայմաններում կարող է դատավորի կողմից կայացված որոշումը չընկալվել որպես անկողմնակալ, որպես օբյեկտիվ։ Ներողություն, ուզում եմ շեշտել, որ մենք չենք փաստարկել, թե ըստ հաղորդման կամ իրականում Պապոյանը մասնակցել է այդ որոշումը կազմելուն, բայց այդ հանգամանքը ենթակա է քննության։ Facebook-յան գրառումը կարող է ինքնաբացարքի հիմք լինել, իհարկե ոչ, պնդում են երկրորդ նախագահի փաստաբանները։ Անաչառ դիտորդի մոտ մենք չենք տեսնում, որ տվյալ հրապարակումը, ինչի հիման վրա քրեական գործ էր հարուցվել, կարող է առաջացնել կասկած դատավորի անաչառությանը։ Դատարանը պետք է ինքնաբացարքի հարցը քննել այն ինֆորմացիայի շրջանակներում, ինչը ներկայացվել է դատական նիստի շրջանակներում, որտեղ եթե այլ ինֆորմացիա է հիմք ծառայել, ենթադրվում է, որ դատարանը վարույթ ընդունելու փուլում դեռևս ինքնաբացար պետք է հայտնել։ Արամ Օրբելյանը ուշադրություն է հրավիրում այն փաստի վրա, որ հարուցված քրեական գործի շրջանակում քննվում է ոչ թե այն հանգամանքը, թե ով է ամիսներ առաջ գրել Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակման որոշումը, այլ արդյոք օկտատեր Արտակ Գալստյանն ունեցել է օբյեկտիվ ապացույցներ գրառումը անելիս։ Ազգային անվտանգության ծառայությունում քննվում է գործ, որ ոմն Արտակ զրպարտել է դատավորին։ Չի քնվում դատավորն է գրել արդյոք ինչ-որ վճիռ, թե չէ։ Չի կարող մեկը պետք է նալ հայտարարություն անել, հետո երբ որ ասեն, «Վայ, զրպարտում եք», ասի, «Դե չէ, ես չեմ զրպարտում, գնացեք քննեք, կգտնեք»։ Այսինքն պետք է զրպարտ հայտարարություն անելու պահին լինեն հանգամանքներ, ապացույցներ, նյութեր, չգիտեմ, որը հիմք կտար այդ անձին ընդհատելու, որ կարող է այդպիսի բան եղած լինել։ Այսինքն չի մեկ վարկյան։ Հետևաբար այդ գործի շրջանակներում քնվելու է ընդամենը հետևյալը. արդյոք Արտակ Գալստյանը այդ Facebook-յան post-ը գրելու ժամանակ տիրապետել է բավարար քանակի օբյեկտիվ տվյալների, որը իր մեղքը կբացառի եւ հնարավորություն կտա նրան իրականությանը չհամապատասխանող տեղեկություն գրել եւ դրանով շզրպարտել։ Երկրորդ նախագահի փաստաբանները կատարվածը դատական համակարգում վատ նախադեպ են համարում։ Այսուհետ, եթե հարկ լինի ազատվել որևէ դատավորից, կարելի է Facebook-ում կես կատակ, կես լուրջ գրառում անել, նշելով թիրախում հայտնված դատավորի անունազգանունը։ Լիլիթ Խալաթյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։